բայց ի՞նչն է պատճառը, որ միշտ ձեր խոսքը վերածվում է հումորի։ Հա, դուք ինքներդ է տեսած կլինեք, միլիոնավոր տեսանյութեր կան սոցցանցերում, TikTok-ում, Instagram-ում, երիտասարդները վերցնում են ձեր խոսքը, տարբեր հումորային հոլովակներ են պատրաստում։ Այ ինչու է այդպես։ Ուրեմն ասեմ, ձեր հաղորդման ժամանակ հայտարարում եմ ու ասում եմ, որ մեր երիտասարդները, մեր ժողովուրդը լսի, հասկանա։ Արզաքանցյան Տիգրանի արած աշխատանքները, եթե մեկը կարար 1%-ը լուրջ ձևով աներ հայրենիքի համար, ես իրան այդ 1%-ի համար 1000 անգամ շնորհակալություն կասեի։ Ես, որ առջևում եմ, իմ հետևից միշտ խոսում են ու հումորի են ենթարկում այն մարդիկ, որ իրանց գինը զրո է, որովհետև ես անում եմ աշխատանք, իրանք իրենց ոչնչություն եղած ժամանակ, իրենք իմ անունը ուզում են փչացնեն, քարկոծեն, ոնց ասեմ, հանաքի, տարբեր հումորների վերաբերեն ու որ մարդիկ լուրջ չընդունեն։